Archokovskeren, Inkadrichneren, Masisavakahayotkacherenen, Yes Yotadareganem, Yev im Anunas Haruke, Yes Artsakh Kuzem Yertal, Yev Surch Chemgarnar Hamel, Yev Araigin Baron Araigin head Nagarma Anem. Haruta in the Sav Kuzem Zimbora Lal, Zimbori Hakusta Iran Hamar Padrastetsi, Ye Vercha Iran Zimborneru Nagarner Gatsnaikor, Vorbesi Desna Zimbornera, Araigin Nagar Araigin Nagaratsutsing, and Uzet Araiga Lal. Եվալ ադ մեկ նգարը, որ Արայիկը ունի, որ սուրջ գխմ է, եվալ նստած է շատ հանդարդ մույս զինվորներուն հետ, ադ նգարը շատ մեզի համար շատ հոյագապ նգար մներ, սո ուզեցին ճիշտ անոր բես, անոր նման ընել, միան սի նգարը տնեմ, որ ամեն մար դեսն է, մեվի ուրախություն կպերի աս դխուր օրերու մեջ, Եվ որ նգարը շատ լավ արձականք ծգեց, որոշեցինք, որ ինչու չի վերաձենք պանիմը, որ մեր զինվորները ոգտակործվին այս ոլոր պաներեն, իրեն համ ստեղծեցինք fundraiser-ի էչմը, որպեսի ամեն կումարները, որ կհավակվին, Armenia Fund երծան և այդ ձևով հասնին մեր զինվորներուն ուրեմն ան էչին վրա մեր գոլը $10,000 է և կարձեմ հիմա հասեր է $7,500-ի հասեր է, կրետ է գհասնի գոր մեր նպադագին։ Աս մեկ ամիս է շատ աստված ենք բոլոր աս պադահածներով և գուզենք, որ մենք իրենց հետ ենք և գուզենք, որ հաղթեն։ Գպործենք, որ ամեն է գարելին ընել, ինչ որ գրնանք ընել, որբեսի մեր զինվորները հաղթեն և ետ իրենց դունը վերատարնան, իրենց ընդանիքներուն և իրենց զավակներուն։ Մայրը նի լեզու, իմ անքին լեզու, թուն իմ իմաստում բաբերուն լեզու, ես սոր վերեմ բոլոր տարերըդ արդեն կգարթամ փոքրիկ քիրքերը, շնոր հագալեմ քեզի գրգին, մայրը նի լեզու իմ քանց թանգակին։ Քիրքերը և ազերիները արցախին վրա կհարցագին։ Եվող զինվորները չարերուն գմերցնեն, հաղթելու ենք։